Bah, el que gana, que yo robo, que me quedo TV, algo como, que gana, yo es que me cae más menos, porque el que gana, Vale, Bolorín. İmanın az Edgar Grigoryan, sakın estime mincasen Edgar. Kim silmincasen var Edo. Bu gerek ben aklım. Ben akumam Yerevan'ım. Konkret aslında çamuzum. Kanek Tasyerek tarikanım şu taf aveli konkret September 3'in kadar nam tasın çors. kanek. Ներկայիս երազանքը YouTube-ով թե սոցիալական կյանքում։ Քաղաքական կյանքում. Սոցիալական կյանքում ես ցանկանում եմ ապագայում դառնալ շախմատի աշխարհի չեմպիոն, դառնամ բժիշկ եւ ծրագրավորող, որով արդեն ես գիտեմ ծրագրավորություն, հենց։ Ega canım ben apagamı Ha. gümek Yargı sirvam şart. dana İm siras xagere hamakarçof şatam sirum xagal samp şatam sirum naev xagal Minecraft. Ben sampa aveli şatam oynak sirum naev sirumum xagal. İşvar heta kırkir karutso xagel orinak. Ես անցնելու խաղեր եմ շատ սիրում, օրինակ կան տարբեր տեսակի խաղեր, որ պետք է անցնես, մտածես, տենց չեմ սիրում տենց լուրջ խաղեր, որ շատ տենց ասած վախենալու է լինում, կամ ինչ-որ տենց մեծական խաղ, այդ տենց խաղեր չեմ սիրում, սիրում եմ տենց ասած մի փոքր մանկական գրաֆիկայով, շատ մանկական չէ, դա պարզա, տենց միջին դա կարգի գրաֆիկով, որը այդքան մանկական չի, ոչ է շատ մեծական է, այդպիսի գրաֆիկայով խաղեր եմ շատ սիրում խաղալ, որը անցում է այնա, դրանցից մեկն է Սկուբի դուբին, չինեմ, մետի մուլտիկա, բայց դրա խաղին էլ է դուրս եկա, որ շատ այդ իմ տուն շատ է եկել, այն որ ես մի 5 անգամ անձեմ ու հետագայումը ես իմ ալիքում նկարելու եմ դա։ Լավ, կոկակ խաղը աշխիկ։ Ձեր եկա դառնում եք ոչ շախմատ Kek. Այո։ Մաքրիկի մաքրակը։ Ես արդեն մոտավորապես 8 տարի է թվում շախմատի։ Դե պարզ էլ պարզա, որ գնացել եմ մրցույթների եւ հաղթել եմ եւ պարտվել։ Բաքի շախմատը բարբեք ու ի՞նչ բան, ոնց փոքր չգիտեմ, փոքր զբաղվել եմ լողով, զբաղվել եմ հանդբոլով, եւ տենց ասած ոչ մի բանով չեմ զբաղվել, այլ տենց տնային։ Օրինակ հիմա զբաղվում եմ տենց ասած մի քիչ գրական բաներից, դպրոցական բաներով, հայոց լեզու, մաթեմատիկա, հայոց պատմություն եւ այլն։ Էգա հիմա մի քիչ YouTube-ին եմ ճակտամ։ Egal inchi vocheki kumakner haykakan YouTube. Որոշեցի մտնել հայկական YouTube, որովհետև առաջին հերթին հայկական YouTube-ը տենց ասած ինձի ավելի մոտիկա, ես շատ ալիքներ եմ ունեցել, դի դու կիմանաս։ Եվ ես որոշեցի հիմա բացել իմ վերջնական ալիքը, հուսով եմ, որով կփորձեմ ինչքան կարող եմ ձգտել բարձունքների, որով է կզարգացնեմ հայկական YouTube-ը որոշ մասով։ Լավ, չափով։ Եկեք, երկիկ եմ ու գունեմ ուխենի ոչ չափով իմա գրում։ Ինչի՞ չմա, ինչի՞ չմա կա ուխական YouTube։ Հենց դա այդպիսի բան ասեցի, ինձի ավելի տենց մոտիկ է հայկական YouTube-ը, ես երբ ռուսական YouTube-ում էլ եմ ես կանալ ունեցել, դա նույնպես դու կիմանաս, ես քեզ շատ եմ ասել,
Ունեցել եմ 2 հատ օրի 3 հատ ռուսական ալիք, որով ես չեմ խոսած, է ճիշտ է, բայց որ ես խոսում էլ էի, այնտեղ ահա որ ինձ օտար է ես գում, ոնց ասեմ, քաշվում էր ձենը, զվախում էի բակ կոմենտարիա գրեին, տենց ինչ-որ բանից վախում էի, տենց այսպես ասես, եւ տենց ինձ օտար է ես գում, իսկ հայկական YouTube-ում տենց ասած ես գիտեմ, որ իմ ընտանիքի հետ եմ կարելի ասել, ու ինձ այնպես վատ բան էլ գրող չկա, մեր հայ ժողովուրդն է ինձ կհասկանան ամեն ինչով։ Էգայ ով քեք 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 ավի իք ավի ջի ում ոն վիդեո բլոգեր դու ամեն շակը գիկեր ու ոչ էլ ո պեկակ բավ հայկական YouTube-ով կաճակը քոքեք բլոգերը քանի հատ կարող եմ մի քանի հատ նշել, թե կոնկրետ մեկ հատ կարող եք մի քանի նշել։ Օրինակ դիտել եմ քեզ, տենց ես այդտեղից հասկացա, որ պետք չի տենց ինչ-որ լուրջ վերաբերվել, այլ պետք է այսպես ասած ուրախ ուղարկի մտնել YouTube ու տենց ասած զբաղվել YouTube-ով, նաև նայել եմ 555 Iron Gamer 555-ի, կարծիքով համարը բոլորն են նայում իրան։ Ինքը ցավոք չէ գնաց բանակ է վիդեոներ չի գցում, սակայն մենք իրա հետ ենք հոգով եւ սրտով, ինքը հեսա շուտով բանակից կգա ու հուսալում բոլոր սախ լավ կլինի ու կսկսի վիդեոներ նկարելը, այդտեղն էլ է իրան նայել, ես համոզված եմ ու բոլորն կներեք ժողովուրդ ջան, հեռախոսը զանգարեց, Էդո կարող ես պաուզան տալ 1 րոպե։ Հա, մենք էլ հա պաուզական գուկը միանանք։ Կեն ժողովուրդն շանակում են քաբոր կայքան ժանգ եկա բեք նորմալ բոյեք կապակայի։ Հա, փոքր ենք YouTube։ Հա, փոքր ենք։ Հա, ես հարցը կպատասխանեմ։ Խոսում ենք այն մասին, որի ով ինձ դից ասած ձգտեց, որպես ես մտնեմ հայկական YouTube։ Ես ասեցի քեզ նայեցի, որով տենց ասած ես հասկացա, որ ուրախ պետք է վիդեոներ նկարեմ ու ինչ որ փողի հարցով ոչ մի բան, այդ տենց ասած ժամանակ անցկացնեմ իմ բաժանորդներիս հետ, այսպես ասած, եւ ուրախ վիդեոներ նկարեմ, նայել եմ նաեւ 555 Arm Gamer 555-ին, որը բոլորը նայել են նրան։ Ես օրինակ նրա վիդեոները սամպն եմ նաև, որը սախ իրա բաժանորդը սամպից եկավ եւ բոլորը համար ես իրանն եմ նայել, հետո սամը խաղացեմ։ Եվ ժողովուրդ ջան, ես իրան նայելով հասկացա օրինակ, որ պեչի մոնտաժը ես իմ ինչ հլնի, եւ ժողովուրդ ջան, նաև նայել եմ GFM-ին, որը իմ ամենասիրած բլոգերներից մեկն էր, որ շուտով էլի գնաց բանակ, շուտով էլ էլի գնաց բանակ, եւ հեսա կգա, ես իրան բարի ծառայություն եմ աղթում, ժողովուրդ ջան։ Իրա մոնտաժներից, իրա ազատությունից հասկացա, որ պետք չի ինչ-որ լուրջն է, շատ լուրջն է, խոսքը եսի ինչ լի, եսի ինչ-որ լուրջ բանը, գրական սախ, ժողովուրդ ջան, դրանից հասկացա, որ պետք է ուղարկի ազատ քեզ պահել, լավ մոնտաժ անել եւ վեր։ Նաեւ ես նայել եմ, սա 4-ն է, ասեմ մնա, սա ես նաեւ նայել եմ խճոնա DDD-ին, որը իր շատ ազատ պայլով հասավ ահագին բաժանորդների, շատ էր իրան նայում, ուղղակի չէին բաժանորդագրվում, եթե ուղղակի շատ իր վիդեոների տակ նայեք, իր ինքը շատ ազատ էր իրան պահում, ճիշտ է, մի քիչ բարերը չասեմ, բայց դե ինքը շատ լավ բլոգեր էր, ժողովուրդ ջան, ես իրան շատ էի հարգում, սիրում, եւ 5-րդ հորիզոնականում ինձ մոտ դա ժողովուրդ ջան, ապանը, արսո, Վիզով TV-ն է, արսո վլոգ եի ուզում ասել, ինքը տես կանալը ունի, Վիզով TV-ն է, որը տենց ասած ինքը փոքր էր եղել, այդ վաղտու ենց է YouTube մտել, ու ես հասկացա, որ դրանով է տարիք չի արսնում YouTube-ը, և վերջ։ Հավ էգա, դու քո բլոգերին աղիքի, իսկ էգա ունեք գոնե մեկ վիդեո բլոգեր, ով ամենաշատն է իրեն սիրում եւ ուղեքի իրեն նմանակ է։ Որը ոսեմ ամենաշատ եմ սիրում, սիրելու հարցով քեզ եմ շատ սիրում, ժորա գեյմերին,
Բայց եթե որ ուզում եմ նմանակվեմ ու իրապես վիդեոներ գցեմ, կներեք, բայց դա բանն է, GFM-ն է, հուսով եմ շատերն են գնան ճանաչում ու ինքը շատ լավ մոնտաժ է արկանում, ես անկրկնակ եմ։ Լավ, ինքը մամ YouTube-ի դու հակեկամ, քոսիակ եկեվոն գերեկամ ընկապես ուղեք գնայիք, ինչ որ Եկի ու հավերժ բնակություն հարկակեր այնտեղ։ Հավերժ բնակչություն, ես չէի ցանկանա հավերժ ինչ-որ պետք գնա, ես եթե ստիպված ընեի, ինչ-որ պետք է հավերժ գնա, այստեղ հնարավորություն չլներ, ես ժողովուրդ ջան նախ կընտրեի, եթե ինչ-որ տեղ, որտեղ իմ ծանոթներից, իմ բարեկամներից գոնե այնտեղ ապրում են, օրինակ Ամերիկա եւ Ռուսաստան, բայց սիրում եմ Իսպանիա եւ Ճապոնիա քաղաքները։ Ուղղակի այնտեղ հարազատներ չունեմ։ Այն, իսկ քանգանեի գնաց այնտեղ նոյի վերականգնել։ Այ, էտի ես շատ կուզենայի, այն որ 99%-ով իմ կյանքում կարծիքով տենց կլինի, ինչու 95%-ը պատահա այնպես պահա լինում, որ ստիպված եմ որ գնամ։ Բայց ես կարծում եմ, որ չեմ եթե կմնամ իմ հայրենիքում։ Հա։ Լավ։ Էգա, ախմեր դու ակեն ու կկայե ինչ կմը շախմակի։ Համարյա, 8 տարի։ Մեկ հույքի մարդ կնակեր է։ Ա, այդ հարցը դու ինձի տվել ես։ Լավ, իսկ երը, որ ակենք թուրքի, ագեբեջանքի մարդիկի հետ Եղելա, եղելա, ու ժողովուրդ ջան, որ մի բան ասեմ, կարողա չհավատա, կարողա մտեք իմ կանալ դիզլայք դնենք, բայց ժողովուրդ ջան, որ ես այդ ռուս թուրքի հետ ադրբեջանցու հետ խամ, ինքը առաջին հերթին ինձանից որպես կոչումով շատ բարձր է, ինձ շատ ուժեղ էր խաղում, ցավոք սրտի ես նրան պարտվեցի, սակայն ինքը ժողովուրդ ջան, ինքը ամեն մրցումից հետո գալիս ինձ հարցնում էր, ինչ արեցիր, կրեցիր, պարտվեցիր, ու ժողովուրդ ջան, ինքը լավ մարդ է, իմ կարծիքով մարդիկ կան, որ լավ մարդիկ են, ու այսպես ասած, ես Կան լավ մարդիկ, կան վատ մարդիկ, բոլորը վատ մարդիկ չեն Ադրբեջանում։ Հա, բան, հա ժողովուրդը ու մեկ է մի փոքրիկ ուղում ինգրկին գանեմ, ոգե մակիկ այդ շախմակիկ, կնեք եք խավերը, պեկ աղի շախմակիկ, պետ չգիտեք ինչի մակիկ է կապի մկին։ Ահա, ոչինչ։ Հա, լավ։ Կարող եմ այդ հարցը մեզ շարունակեմ բան ասեմ։ Ահա, շարունակի։ Օրինակ ժողովուրդ ջան, մենք իշեն գինենք, մենք ադրբեջանցիների հետ կռված ենք ու ժողովուրդ ջան, շատերս մտածում ենք, դա ասած սա ադրբեջանցիներն են անում, սա ադրբեջանցիները վատ մարդիկ են։ Իմ կարծիքով բոլորս է մարդ ենք, բոլորս է իրար նման ենք, ճիշտ է, տարբեր ենք մտքով բանով, սակայն Ժողովուրդ ջան, բոլորը իրանց մոտ վատը չեն կան, ես չեմ ասում վատ են։ Կարող է 99%-ը վատ մարդ են, բայց 1%-ը լավ մարդիկ են։ Օրինակ ժողովուրդ ջան, իմ կարծիքով Ալիևն է սա անում, հիմա կարող է սթրայք ստանա, կարող է չգիտեմ։ Ինք ես իրան որպես մարդ չեմ սիրում ընդհանրապես, ու ժողովուրդ ջան, ես գիտեմ, որ որոշակի մարդիկ կան, որ իրանք դեպի ասած սիրում են Ված ասեմ, սիրում են շփվել եւ լավ մարդիկ են, այսպես ասեմ, վերջացնեմ։ Լավ, եկեք, ինչ հատ պետք է քեքտայ, մի օպե իշեմ։ Ահա, ինչ հատ պետք է քեքտայ։ Մի օպե փողը կամ իշեն գողի բական գմել։ Ժողովուրդ ջան, ճանաչում ենք հայկը, եկեք միակ է YouTube-ի կապված հատկա, ուրեմն ինչ եղանք մենք YouTube-ի մեջ, բապշե ինչ նպատակ ունեք։ Ես նպատակ, որ ասում կոնկրետ ուզում եմ այսքան բաժանորդի հասնեմ, ես կցանկանամ ունենամ որոշակի բաժանորդ, թեկուզ լինի դա
Երկու օր բաժանով, սակայն կցանկանամ, որ այդ այսպես ասած այդ բաժանքը fake չլինեն, նայեն իմ վիդեոները, դաժե անգամ խոսի 200 բաժանքներ, 1000 հոգի ինձ նայեն, սթրիմերին զգան 50 հոգի, տենց ասած, որ հետաքրքիր դինի, իմ համար տենց բաժանքների քանակը էական չէ, կուզենամ, որ պրասմոտորը շատ լինի, գրեն կոմենտարիա, դրեն լայք, դե բաժանքթագրվելը շատ կարևոր է, ուղղակի որ ասում, քիչ չեմ, ոչինչ, կարևորը նայեն ինձ, այնտեղ դասի կոմենտարիաներ գրեն ու շատ մարդ նայեն։ Ահա։ Էգայիկ կուրի, որ հայկինի բլոգերներ, ունեք վիգով քի վիճուկի կեմ մի կանգյան, ընգեր գեմներ, ալմը, գեմները, կուրի կյուքեր աջապ կեն կամ ինչուչեն այն կան կոմենք գրեն։ Իհարկե կցանկանայի, իմ ես կուզենայի անգամ իրանց հետ խոսել, որպես իրանցից խորհուրդ հարցնեի, ինչպիսի վիդեոներ արժի նկարել։ Հա, իսկ հետագայում միտք ունեք, ունեք հրակներ գերամակարգիչը, որ պիտի ասենք ավելի գերեզող արենք, կան չգիտեմ, ավելի գերեզող, ունեք չգիտեմ, ընկեր կկա ինգնաֆակ, այսնա և այլն և այլն։ Ընդենց ինչ-որ միտ կա, դու ավելի լավ գիտես, ես քեզ ասել եմ այդ մասին, ես հիմա գումար եմ հավաքում, ժողովուրդ ջան, որպեսի փորձեմ ինձ առնել օզու, որպեսի օզու սզորացնեմ վիդեոկարտը, պիտի ավելի ուժեղ առնեմ, պրոցեսորըս էլ լավնա, ուղղակի տենց բաներ այն ձիպետ, որպեսի ուժեղ ացնեմ մամակակիճը, որ օրինակ սամպը չնկախի ավելի շատ, Minecraft նկարեմ տարբեր սերվերներում, Եվ այլն, միտքեր կան, օրինակ Far Cry 3-ն եմ շատ սիրում խաղալ։ Լավ, վերջում ինչ կմարկեք իմ բայանոգներին, թող գրուկով չտվա, բայց ինչ կմարկեք։ Մաղթեմ, թե խորհուրդ տամ, միատ հարցը ճիշտ է, ճիշտ է հասկ։ Կե խորհուրդ եմ մաղթանք, կարգինույի կար խորհուրդ տա։ Հա, երկուստ էլ ասեմ, համ տենց ասած մաղթանք, համ երաբան, խորուրդ։ Հա։ Ժողովուրդ ջան, ով խորուրդ տամ, ես ունենցել եմ շատ տարբեր ալիքներ, որտեղ ունեցել համ շատ քիչ բաժանորդներ, համ շատ բաժանորդներ, այդրանցից ես հասկացել եմ, ժողովուրդ ջան, մի ալիք բացեք, մտածեք մի հետաքրքիր անուն, իմը ճիշտ այդքան է հետաքրքիր, Edgar Gamer հայկական ալիք, բայց որոշակի տարբերվում եմ, Հայաստանում այդքան շատ տենցաններ չկա, հայտնի բլոգեր ես, ժողովուրդ ջան, օրինակ մտածել եմ բարևելու ուրիշ ձև, որպեսի տարբերվեմ, դուք եք մտածեք ինչ-որ այդպիսի բան, դուք ձեր ետնանկարը սարքեք, ձեր ինտրոն ու լավ մոնտաժ արեք, այդ իմ խորհուրդնա, որպեսի ձեր վիդեոներն այն, ով էլ հնարավորություն չունի, ես ճանաչում եմ արդի, օրինակ Էդոն գիտեմ, որ այդքան չի կարողանում, քանի որ իրա ինտերնետը թույլատ շատ դանդաղ է մոնտաժ անում, ինքը այդքան շատ մոնտաժ չի հասցնում անի, ժամանակ չունի, ժամանակը իրա չի ներում, այդպիսի մարդկանց խորհուրդ կտամ, ժողովուրդ ջան, ավելի ակտիվ լինեն կանալում, Էդոն էլ է ակտիվ, 2 օրը 1 համարյա վիդեո չէ գցում Էդոն։ Հա, համարյա։ Լինում է ճիշտ է, որ մեկ-մեկ ուշակցում, բայց դե բոլոր մարդկանցը կարելի է հասկանալ։ Ես օրինակ վերջին անգամ վիդեոն գցել եմ 3, բայց այսօր էլ պիտի գցեմ մի գունը վիդեո, կարող եք մնալ բաժանորդագրվեք։ Կմաղթեք։ Հա, իսկ ինչ կմաղթեմ, մաղթեմ ժողովուրդ ջան, բոլորի ամենակարևորը առողջություն, այսպես ասած միշտ առողջ լինեք, ունենալ շատ բաժանորդներ, ունենալ միլիոնավոր դիտումներ, միլիոնավոր լայքեր, ժողովուրդ ջան, չունենալ դիզլայք, սակայն այդ անհնար է, որտեղ հեյտերների թիվը անպակաս է մեր հայկական YouTube-ում։ Ժողովուրդ ջան, օրինակ ես շատ եմ ուզում դառնալ իմ մասնագիտության ինչ-որ բան, օրինակ շախմատի աշխարհի չեմպիոն, ձեզ եմ ցանկանում այդ իմ աղթում եմ, որպեսզի դուք դառնաք ձեր ուզած բանը ու լավ ընտանիք կառուցեք եւ Ա գերուղակ բանը ո՞ն է, քմիկի քեմայք դու կարողանա գերուղակ բանը ո՞ն է։ Էդի օրինակ ուզում ա խոսքի մարդը ֆուտբոլիստ դառնա, թող դառնա ֆուտբոլիստ, ուզում ա դառնա բժիշկ, դառնա բժիշկ։ Հա, լավ, շնորհակալություն Էդգար ջան, ակագրիկի համար,
Գե յոգուն դեքան երակագուկ եկե գուագայ գեր այսպիսի ֆորմատը ապա եկ ամեն ինչ կարևոր վեքը մի քանի ճիշտ ավոկ այքան հայկնի բայց ամեն ինչ կարևոր վեք մի քանի քարքագուկ Գե եկ եկ գուագայ ապա այքեք բայանոկա գվեք արիքին էկ գարի արիքը անպայման կինի վիդյոին է Քեվու մի գեքը անպայման վիդյա Քեվու կամ է վաղը չգիկեն բայք Այսօր այսօր անպայման լինելի է մկեք նայեք ու հավ բայք վիդյոն անպայման կինի վիդյոին է Քեվում Կե յողու ճան գեք եխե ու էկ գարը հաջողություն չգեքում Ստես